Հայր ջան, բարև ձեզ, այսօր ես պատրաստելու եմ իմ սենյակը, ստուդիա։ Հիմա սենյակս ահավոր խառն է, ժողովուրդ։ Այստեղ շունը տիրոջը չի ճանաչում, անկեղծ ասած, ու այսօր, ժողովուրդ, ինձ օգնության է գալու Հակը եւ օպերատորը արդեն գիտեք ով է։ Մի խոսքով, այսօր սենյակս պետք է սարքենք ստուդիա, իսկ դուք չմոռանաք դնեք լայքը, անպայման բաժանորդագրվեք ալիքին, որովհետեւ մենք շուտ պետք է հասնենք 200 000 բաժանորդ, ժողովուրդ։ Համ էլ դուք այսօր կտենաք իմ երազանքների ու ինձ թվում է բոլոր այս տիպի գործանող մարդկանց երազանքն է նմանատիպ սենյակ ունենան։ Նայեք ինչ կայֆոտ դիվան եմ առել։ Մի խոսքով, այսօր շատ թեժ վիդեո անելու, հարմար տեղավորվեք, գնացինք վիդեոին։ Ուրեմն ժողովուրդ ջան, ոնց տեսնում եք, Հակը եկավ արդեն։ Հակ ջան, մի հատ ասա իմ սենյակը ներկա պահին ինչ վիճակում է գտնվում, ընկեր։ Բացատրելի մարդկանց։ В общем, գրդոն վիճակ։ Գրդոն վիճակ է իմ սենյակը։ Գրդոն վիճակ է ու ժողովուրդն էլ տեղյակ է, որ ինչքան գործ կա, ախպեր, միշտ պետք է այս տղու վզին լինի։ Ուժային Հիմա բան է։ նայեք, հələ էս աթոռների վիճակը նայեք, ինչ կա, չկա, սա հեսա ես եմ հավաքելու։ Մի հատ օպերատորի ճստիկները խնդրում եմ, նայեք։ Հա, կստատի, ժողովուրդ, համե դուք սենց room tour եք տենում, ստե տենում եք լիքը բան իմ սենյակում, որը չպետք է տենաք, օրինակ նասկիները, լավ, դետի ցույց չտաս։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, սաղ սենյակս այսօր կտենաք, room tour կտենաք, կհասկանաք ինչա, ոնց է իմ սենյակը, կհասկանաք ինչ device-ներով եմ օգտվում, համ room tour-ը, համ սարքում եմ սենյակը ստուդիա։ Իսկ թե ոնց է դա ստուդիա դառնում, վերջում կտենաք։ Ոնց է դառնում, ոնց է դառնում, մեկ էլ են որ սարքեմ, ախպեր։ Հա, բա պախա տարա։ Հիշեցնեմ մի հատ էլ ախպերս, որ սենյակիդ վիճակը մի հատ էլ կրկնես։ Գրդոն վիճակ է։ Հա, ժողովուրդ, ես եմ ասում ես։ Ես եմ գագոնա նոնանա ունի։ Ինչ ենք անում, ընկերս, ասա։ Ընկերս, ասա, ինչ ենք անում, այս աթոռն է, ժողովուրդ։ Ես է պետքա գործանեմ, ժողովուրդ։ Արա դու հա, քեզ ինչև չբզենք, բրթենք, դու գործանող չես այդ տղա։ Արա վատ ես անտառում վատ գործ արեցի, ասենք ժողովուրդ ջան, 24 ժամ անտառ, չէ, չէ, արա մեր վիդեոյանը։ Հա, ցելոֆանի տան վիդեոն։ Ինչ վատ գործ արի։ Արա քո արած գործն 3 անգամ էլ ես պետք է։ Նայեք, այսօր եմ առել, ժողովուրդ, դիվանն էլ կարող եք շնորհավորել, աթոռներն էլ։ Այսօր մի խոսքով, ժողովուրդ ջան, ինչ տենում եք, հիմնական թազա եմ առել, լիքը բանն եմ այսօր ձեզ ցույց տալու։ Մինչև վերջ կնայեք, ժողովուրդ, առաջ չտաք, հա։ Հենց այս մեկն էլ հանեցինք։ Որապես լավ էլ դիվան եմ առել, հայրենից սիրուն եմ սենյակը սարքելու, չեք պատկերացնի, ասես։ Արա նայեք, հապա նայեք ինչ ունեմ, ժողովուրդ։ Սրանով, կստատի, լիքը ստրիմներ ու վիդեոներ եմ անելու, ստե բաներ եմ գրելու, ու այսենց։ Սրանք հավաքենք։ Նիկոն Նիկոյ է։ Ինչ ա եղել, ընկերս։ Հա, լավ, ձգենք կեթը։ Ոնց կձգենք կեթը։ Նորմալ պետք է սարքես, Ոնց ախպեր։ պիտի պես։ Ապեր թարս ես դնում։ Ինչն եմ Էսի, այսի ֆռում, հա։ Հա, լավ։ Հեսա կտամ ձեռդ կձգես։ Չէ, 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 պետք չի, պետք չի։ Խի ես вообще մեծ sense խոսում, հակ։ Ես քո վիդեոներում գալիս եմ քո վրա մուննատ Լավ, ընկերս, ընկերս։ Ընկերս։ Լավ։ Հայ ջան, առիթից օգտվում է, որ ինքը Արա դու էլ ես շատ տեղ առիթից օգտվում, այ տղա։ Ոնց եմ օգտվում, արա։ Այնքանով ես օգտվում, որ հենց հիմա կայնած նայում ես, թե ոնց եմ խոսքես աթոռը սարքում։ Արա, արա, իմ ընկերն է, ժողովուրդ, այս տղեն, իմ, արա, ընկերն է չէ, իմ աղբերն է, մենք հալալներ ենք։ Այն որ բան կա, չէ, մարդիկ կան, բան, էդիթ են անում ընկեր, ընկեր, այդ ընկերությունը չի մերը, մերը ընտանիքներով, ես Աստծո հաջողությունով հենց ամուսնանամ, իրանք հավոր եմ դնելու։ Так что ինքը իմ բարեկամն է, իմ աղբերն է, իմ հարազատն է։ Ինչքան լավ բան ասի։ Եթե ասում եմ, որ աթոռը ձգին, է, չի այդքան բան ասում եմ, որովհետև ինքը ու տենց արժանի է, էլի։ Արա բրատը։ Լավ, ինչ ենք ամ, ինչ եմ դրել վիդեոմս քեզ գովում, ասա, ես ինչով օգնեմ։ Բայց չգիտեմ, մի բան արա։ Լավ, դե ես մտնեմ, մի հատ ստե բան կա, էլի պատասխանեմ։ Ուզում եմ, ապե, սիրտս ուզում է քեզ օգնի, հասկանում ես, Հակ ջան։ Արի լավ, մինչև Հակը էսի անում է, ժողովուրդ, դուք էլ պարապ չմնաք, հիմա ինձ կարծում եք, զապ, ինչ ես անում, ինչով ես ստրիմներ անում, եկեք մի երկու բան բացատրեմ։ Խնդրում եմ, բայց մինչև էս գժանոցը տենալը, ժողովուրդ ջան, իմ մասին վատ կարծիք չունենաք, փնթի մնթի բան, որովհետև սաղ սենյակը սենց վարի տված է։ Ուրեմն ժողովուրդ, եկեք մի երկու բան ասեմ, թե իմ սենյակում ինչ կա, ախպեր։ Կա միկրոֆոն, ինքը HyperX Quadcast S-ն է, если что, եթե չգիտեք։ Կա պուլտ, որը միացնում է այս լույսը, նայեք, հոպ, հոպ։ Սրանք արդեն իմ այս կամերայի թաշախուստեքն են, սրանք բան չենք ասում։ Կա շտատիվ, կամերայի շտատիվն է, Rylab ֆիրման է, Rylab։ Չգիտեմ, այդ ինչ ֆիրմա, նես չի տենց բրենդը։ Ունենք ռուլ G29-ը, ժողովուրդ, Logitech-ի G29-ը ռուլը։ Բանը, ուրեմն կլավիատուրաս HyperX-ի, չեմ հիշում որ ֆիրման է, ժողովուրդ ջան։ Ստե ունենք դինամիկ 10,000 դրամ Wildberries-ից եմ պատվիրել, այնքանա որ կինո նայեմ, նես չի, տենց ինձ full բանա, ուժեղ բանա պետք։ Ստե ունենք երկու հատ մոնիտոր, ստե մեկը տենում է Gigabyte-ինն է, մեկը Log, Los, Log, ոնց է ճիշտը, չգիտեմ։ Էս յա սեղանը ժողովուրդ էլեկտրական է Cougar ֆիրմայի, կովրիկն էլ է Cougar ֆիրմայի, ստե տենում եք էլեկտրական, նայեք։ Հա, նաուշնիկներից մասին, ժողովուրդ ջան, չեմ ասա, չէ, HyperX-ի ինչ որ Alpha Cloud 3, ես իմ ինչ էր։ Անլար նաուշնիկները գինը կարամ ասեմ մոտ մի 60,000 դրամ են տվել։ 3։ 3։ Հա։ 3 չէ, էլի 3։ Ապա ոնց որ դու թե գործ ես անում, դե նատրին բառերն ես։ Հայոց լեզվից դասատուն է։ Էլ ինչ կա, ժողովուրդ ջան, ստեղ։ Դες դե արդեն պորտման մորտման էդի вообще պետք չի որ տենակ։ Դրամապանակ։ Դրա Աթորս դե ժողովուրդ ջան։ Էլի Cougar է, իմ մոտ շատ է, կստատի Cougar ֆիրմայի, մեկ է Logitech ֆիրմայի, հա մկնիկս էլ է Logitech-ը, չէ, HyperX-ը, կներեք, HyperX-ը։ Մկնիկս HyperX-ը, իսկ արդեն էս մի ֆիրման, այսինքն ես ունեմ HyperX, Logitech ու Cougar։ Օրս սորև։ Իրեք հատ հայտնի բրենդից օգտվում եմ։ Դե աթորս իսկ մոտ տեսել եք էլի։ Աթորը էլի ժոր լիքը ֆունկցիաներ ունի։ Լիքը լույսեր ունեմ սենյակում, դա արդեն զարդարելուց կտենաք։ Էլ ինչ չեմ ասել ձեզ։ Պահարանն է, պահարանի մեջ ընդ դնում ենք լիքը շորեր, վերնաշապիկ, տաբատ։ Հələ նստիլ է։ Սարքել է առաջին փորձարկում։ Ո՞ւմ ես։ Առեղծվածային աթոռ է նստիլ է։ Լավն է, ժողովուրդ ջան, աթոռը եղավ, հա, ապրի անգրիակը մնաց երկրորդը։ Հա, մի հատ եկեք, մի հատ կարաս էդիթ անես ինձ։ Մի խոսքով ժողովուրդ ջան, եկեք մնացածն էլ անենք ու կջոգենք։ Անենք չէ, անեմ։ Անես, լավ։ Մի խոսքով ամեն ինչ անի ու դալշե կմիանենք ձեզ։ Всё, ժողովուրդ ջան, աթոռները պատրաստ է։ Եկավ, եկավ սեղանը։ Անցանք սեղանին, ախպեր։ Գնաց սեղանը ու всё, էլի։ Ու всё, հա, հələ այնքան բան են փաթել։ Արա նայ, ստե ժողովուրդ, ստե պոլկա էլ ունեմ, հորս այբ սիրուն հավքելու համար, մոռցել է ասել։ Կհավքես։ Կհավքես։ Կյանքս արա դու մեր մեջի ուժեղն ես։ Ջեքս էլ Հա, խնդալուն է Ջեքն է։ Ջեքն էլ մեր օյին բանն է։ Всё դե։ Գժվեմ պատմեմ, այ ինչ ա եղել։ Հələ դանակ բե արա կային էլ ես մալի նման։ Ապա ջոգում ես, ինձ ինչ ասում ես ինքն այդ ում անում։ Արա այսօր ոնց գնաց հոգով դռանը, ժողովուրդը սուրենից էին սրտել, բան Շուշից էր։ Ինչ ալի։ Ասում եմ բանն է, էս Շուշից սեղան էինք ուզում առնենք, այն էլ բան արինք։ В общем, այդ դուռը նենց էին մաքրե, բան այն որ չէր երևում, որ դուռը փակ է։ Ջեքին խոսած ինձ էր նայում։ Այնց հագավ դռանը։ Գլխով դեմքով լղոզվա, պատկասը։ Պատկասը։ Ես ասի, ես այս սեղանը առել ենք, բան արդեն փողը տվել ենք, հեսա ասելու են որ դուռը սարքեք։ Դռան փողն էր էդի։ Էն է լավ է, չջարդվավ, Ջեքի գլուխը ջարդվավ։ Բայց լավ տխկսրեց է։ Գոնե մի հատ սրտացավանք անեք, խնդում եք երկուսով վրես։ Լավ ենք, ամ իսկական ընկերները տենց են լինում։ Հին ընկեր, իմ անգին ընկեր։ Всё, սարքեք, ապե լավ։ Սեղանը բացելու ժամանակն է արդեն 7:40, հեսա սեղանը։ Քաշա։ Քաշա։ Ուֆ, ինչ ուժեղ ես։ Ապե բա այն հա ոտերը է, դա։ Լավ ընկեր ժողովուրդ ջան, պետք է ունենաք, լավ ընկերը շատ լավ բան է, ախպեր ջան, որ լավ ընկեր ես ունենում, գործերը իրանք են գալի քո տեղան։ Դու էլ քո սենց ասած ոլորտում ես իրենց։ Մտ պահեմ կանտովքետ նայել է։ Դավայ։ Արա ոնց որ հայ, որ ինչ սիրում, բայց սեղանը հորս ակուրատ մի սև, մամ։ Ջոգել եք էլի, որ սև գույնը շատ եմ սիրում։ Կամերա սև, սեղանը սև, սաղ սև։ Արա մի հատ սեղանից վրա պայ։ Բացի հեռախոսից սաղ սև է։ Ապե բայց մի հատ բան ասեմ էլի, Հակ ջան։ Ինչի ես դու իմ թափ թազա եմ, որ սկի ես չեմ նստել համալյա վրան, դու օգտագործում իմ աթոռները։ Հեսա այս աթոռը կտամ, կօգտագործես, համ էլ սեղանդ կհավաքես։ Չէ, լավ, դե չէ, լավ է, դու օգտագործի, դու էլ հավաքի ախպեր։ Ժողովուրդ, էսի սեղան չէր, սարդոստայն էր, էս ինչը։ Որսա, բայց Հավաքինք։ նայեք, էս ինչ է կատարում։ Հոգիս է լավ, լուրջ եմ ասում։ Էսի բերեմ հիմա։ Հա, մի րոպե, հեսա կբերես։ Okay։ Ժողովուրդ, աթոռները вообще եղավ, այս սեղանի ոտերն է, սեղանի ոտերն էլ եղավ, մնաց պոլկեն հավաքենք։ Ահա, ստենում ես, որ ուզում ես, կարող ես, Հակ ջան։ Ժողովուրդ, շայվեկը լուրջ դնենք, ինչ է, բայց հավաքել են, ինչ գիտեք ինձ ասին։ Ասում են հեռախոսիդ մեջ ես մտե ինձ օգնի։ Բնու օգնում եմ, է, գիտեք ինչքան եմ օգնել։ Այս փեյտը մի երկու վայրկյան պահել է։ Ձգա, ձգա, մեռրեմ քեզ, ձգա։ Կերել եք էլի արա ինձ։ Բայց կուզեիք, չէ, ժողովուրդ, ասենք Հակի պես ընկեր ունենայիք։ Երազանք այստեղ են, արա։ Կամ ամուսին։ Կամ ամուսին։ Եսի պրծար։ Հա։ Հա։ Всё, եկալ։ Եկալ հələ տենանք ինչ դառավ։ Արա այս սեղանը, արա այսի։ Այս սեղանի վրա ինչքան ժամանակ տար ես այդ ծախսել։ աթոռները։ Ինչքան ժամանակ Ժողովուրդ, ես ծախսել, ախպեր։ Ուղիղ ժամից ժամ 10 րոպե այս սեղանն էինք հավաքում։ Պես խա խաղում ոտը։ Չի խաղում, սղում է։ Լավ չէ սարքի ախպեր կան տազ հավաքի։ Ապե լավ, արի նստենք, մի հատ հասկանանք։ Կլոր սեղանի շուրջ։ Այո, բանակցում ենք։ Ապե, հələ արի բան եմ ասում, գալիս ես դե բլոտ բան խաղանք։ Արա դու բլոտ խաղալ չգիտես այ տղա։ Հա, զատո դուռակ խաղալ գիտեմ։ Մի հատ բան ասեմ։ Ապե որ դուց ենք սկսում։ Մի հատ բան ասեմ։ Ֆուտբոլկա էլ ունես հավաքելու։ Սպասի, արի ցույց տամ։ Էսի հեշտ է, էսի տատս է կարող։ Դե հեշտ է դու հավաքի ախպեր։ Չէ, այ ախպեր, ես չեմ կարող։ Կերել այս ինձ լուրջ եմ ասում։ Սպասեք, ապեր, նայեք։ Էս էլ պոլկեն է, ժողովուրդ։ Ես վստահ եմ, որ ինձ նայողները սիրում են խաղեր խաղալ։ Ուրեմն եկեք ես ձեզ ներկայացնեմ մի հատ շատ հետաքրքիր խաղի մասին, որ դուք կարող եք մտնել, ինձ հետ խաղաք ու լիքը լավ ժամանակ անցկացնենք միասին։ Ուզում եմ ժողովուրդ միասին վայելենք մեր մանկության խաղերից մեկը՝ Սան Անդրեաս, բայց այդքան էլ Սան Անդրեաս չի։ Այս խաղում շատ ազատ է ամեն ինչ, չկա ոչ մի կանոններ, չկա ոչ մի պատմություն։ Այս խաղը դու ես քո պատմությունը կերտում։ Ստեղ դու ես ընտրում լինես պետական աշխատող, թե լինես օրինակ գող, հանցագործ եւ այլն։ Օրինակ ես ունեմ շատ մեծ ընտանիք, որը անվանվում է Ravens եւ մենք օրենքին դեմ ենք։ Ես խաղում եմ 7-րդ սերվերում ZAP պրոմոկոդը գրած, իսկ դու եթե մտնես 7-րդ սերվեր, անպայման դու է գրի ZAP պրոմոկոդը, որ քշես շատ ուժեղ ավտոներ։ Ու նաև սկզբից բոնուս է քեզ։ Դե ինչ, բոլորիդ կսպասեմ։ Ահա, Հորս արև սրանից է գալի այդ հոտը։ Հորս արև ժողովուրդ, վերևն Աստված 3 օր է, սենյակիցս ահավոր անդուր դեղի հոտ եմ առնում։ Ու փաստորեն սա սրա հոտն է։ Ախպեր, ես ինչ ես առել, արա։ Ընկեր պոլկա է շատ կայֆ։ Արա ինչ պոլկա։ Պրոստը դեղի հոտ է գալի։ Էս ինչ թուղթ է։ Հեսա գրում է։ Արա դե հորս արև լավ էլի, արա դե ասեիր որ մի հատ սենց այեշություն եկա հավքելու ախպեր, արա։ Էսի մենակ սենց ուղիղ պոլկա է էշեշ ելնելու մի հատ։ Հա։ Էշություն էլի։ Ինչն է էշություն, դեկոր է, տղա ջան, որ այդքան էլ չես ֆայմում։ Թե որտեղ է պետք գալի էլեկտրական սեղանը, հա, նայեք։ Էի ախպեր, հա։ Всё, կողքինք սեղանի տակ։ Ապա Արա, կայնի, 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 այ ախպեր, կայնի, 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 չի կայնում էս անտերը։ Ֆու։ Եղո Աստված, հորսը վեթում էր արա։ Ձեռս բան չի գալի։ Չնայած չարա զապս որ մտքին տեղա դնում լիքը բան կարող անի։ Բեր ռատս բեր։ Բեր մեռնեմ քեզ արա։ Տես ջոգում ա որ պետք չի թե դնել, կեղտոտվում ա։ Էնի գիտես չէ ինչա։ Այ որ մի քիչ քթի ծակ ունենայիր, կիմանայիր ինչա։ Ինչա որ։ Բայց չունես, Ոտերն ա։ ոտերն ա, գլխիդ ոտերն ա, ապրես, տես։ Որ ուզում եմ կարում եմ, չէ՞։ Սա պես, պես եմ զիքա։ Պատատի վագրի գլուխը, բրատս։ Ոսի ունե պոլկա է տղա վրա, չէ։ Ախպերս։ Է, ժողովուրդ ջան, էս պոլկեն է սարքեցինք, դուք արագացած կադրով տեսաք ըտե։ Էս էլ եղավ, ախպեր ջան։ Հիմա գիտես ինչ ենք ամ, հակ։ Սաղ պետք է ինչ կա չկա հանենք։ Հա, Հանում ենք։ Մեռնեմ քեզ, ես կոկրատ դրան էի սպասում, հենց հիմա ես գործեր ունեմ։ Այդ հանելու պահը ձգել եմ սեղանը։ Հա։ Էսի ձգել եմ։ Հա։ Աթոռները սարքել եմ։ Հա։ Դե դուք էլ հանեք ստուց ախպեր, այդքան բան։ Всё։ Всё։ Հարամ էլ սենց գործան լե, սենց ես էլ Հələ սպասի, բացի աթոռը, աթոռները, էսի սեղանը, մի հատ էլ ժամանակ եմ ծախսել, այն բանն եմ հավաքել, ինչ է դրա անունը։ Պռիկ։ Հա, Կալեսա- Կալյոսա Ֆորտունայա ինչ է։ Հալա ախպեր, օքեյ։ Հիմա օպերատոր ջան, նա ինչ ենք անում, հələ ստե նայ, ստե նայ, պահիստը։ Ես ու դու ախպերս կպնում ենք, այս ամեն ինչը հանում ենք, այն պոլկեն բան, в общем, հանում ենք, մտ դիվանը բրթում ենք, ընդ լույսեր, մույսեր բերում ենք սենյակ, նաշնիկ, բա ինչ, в общем, պատվիրել եմ, սիրուն բերում, դնում զարդարում ենք, ժողովուրդն է տենա, բայց պետք է մաքրտենք էստեղ, պիլասոս ենք բան։ Չէ։ Տենանք ինչ կհաղթեմ ես, ժողովուրդ։ Հաղթեցի բաժնորդագրություն, հենց հիմա բաժնորդագրվի, սլաք քեզ ժողովուրդ։ Ես սիրում եմ ձեզ, ժողովուրդ ջան։ Սա իմ հաղթանակն է։ Է, ժողովուրդ ջան, մենք պոլկեն որոշեցինք всё же բերենք ստե դնենք, իսկ հիմա դուք այդ մասը տեսաք։ Լիքը բաներ հələ չենք սենց ասած արել, հələ լույսերս չենք բերել, դիվանը հետ բրթեցինք, էս սեղանը արդեն դրեցինք ստե, աթոռները հեսա կգնամ կվեկալեմ, պոլկեն դրեցինք, ստե կնոպկեն եմ ոնց տեն մեկ դրե, հələ լիքը բաներ կա, որ պետքա սիրուն ինձ, իմ սենց ասած իմ հետ կապ ունեցող բաներ պետքա բերեմ դնեմ։ Հիմա նայեք ժողովուրդ, էսի, գիտեք ինչ ա, էսի որ սիրուն նկարներ անես, չգիտեմ, ինչ որ վիդեոներ նկարես, ֆոնը, հետևիդ ֆոնը սիրուն լինի։ Մի խոսքով, էսի ֆոտո ֆոն ա կոչվում, եթե չգիտեք։ Հիմա եկեք սրան չկպնեմ, որովհետև հələ ձերժած էլ պետք է առնեմ, ձերժած էլ չէի առել։ Մտածում էի սրա մեջ կա, որովհետև նկարների մեջ որ նայեցի կար, բայց չկա փաստորեն։ Մի խոսքով այս կտորը ժողովուրդ այս զոնայում ա լինելու, ինքը դառնալու է ֆոտոյի տեղ, վիդեո շորցեր, բան, մի խոսքով որ ձեր համար նկարենք։ Հիմա նայեք ստե ինչ ունենք։ Այս լույսը հիմա սենց խառը դրած է, հիմա կարող է սենց ասած չջոգեք ինչ ա ոնց ա։ Ահա։ Հիմա ավելի սիրուն է, չէ՞։ Հիմա նայեք, ախպեր, այս են սիրուն ինչ որ հետաքրքիր փորձել եմ բան ստանամ, vibe ստանամ։ Լիքը բաներ կա իրոք փոխելու։ Ինա full տարբերակը չեք տենալու հիմա, որովհետև հələ իմ համար պետք է 2 օր սպասեմ, որովհետև ընդ լիքը բաներ կա, որ հəլ չի հասե, չեմ առել։ Մի խոսքով, այս վիդեոյի մեջ եք այսինքն տենալու, բայց իմ համար 2 օր դա տևալու է։ Չզարմանաք, էլի որ փոշորս փշորես փոխած ըննեմ բան։ 2 օր անցնելու է։ Եկեք հիմա ես մի խոսքով աթոռներն է բերեմ ու նաչնիկն էլ սենց ասած բերեմ, դնեմ արդեն, որտեվ նաչնիկն է շատ սիրուն, ինքը դիզայն է տալու մեր կարելի ասել սենյակին։ Նաչնիկն էլ եկավ, ժողովուրդ։ Հիմա այս նաչնիկը պետք է հասկանանք։ Երևի թե ստե կդնեմ ժամանակավորապես իհարկե։ Կակրա, ստեից է կմիացնեմ, օրը շատ սիրուն սենյակ ալնում, հայր հորս արև, չգիտեմ, իմ երազանքների սենյակն է, ես միշտ ուզեցել եմ սենց սիրուն սենյակ ունենամ։ Աթոռներն էլ բերեցինք, ասեք, որ իդեալական է, ասեք, որ կայֆ է, ասեք, որ դուք եք ուզենայիք սենց գործի սենյակ ունենայիք, օրը շատ լավն է։ Հիմա լիքը մարդիկ կնայեն, կասեն, հա, դե, չգիտեմ, այս մարդը լիքը նարօրություն ունի կամ իրան առնում տալիս, իրա, չգիտեմ, իրա սենց գլխին թափում է այդ ոսկիները, բան, բայց հավատացեք, ժողովուրդ, էսի տարիների աշխատանք է, էսի լիքը տրուդ է, էս ամեն ինչը միանգամից չի եղել, էս ամեն ինչին սենց իտոգի միանգամից չենք եկել, լիքը փորձությունների մեջով ենք անցել, որ այսքանը կարող ենք սարքենք։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, մնաց արդեն իմ ասածները անենք ու վсё, էլի կարելի ասել։ Այսինքն հիմա սենց ճտտացնում եմ, 2 օր հետո հանդիպում ենք, համաձայն եք։ 3, 2, 1։ Դե ինչ, հայ ջան, ոնց հիշում եք, ես ձեզ ասել էի, որ պետքա սպասեք ընդամենը մի քանի վայրկյան, դե մեր համար ահագին երկար ժամանակ է անցել, ոնց տեսնում եք, հիմա ես մենակ եմ, Հակը չկա, Ջեքը նկարում է գիշերվա հազարին։ Ուրեմն ժողովուրդ, ունեմ երկու հատ նորություն, մեկը լավ, մեկը վատ։ Եկեք վատից սկսեմ։ Վատը այն է, որ իմ զակաց տված լույսը, հեսա ցույց տամ, եկեք ձեզ ցույց տամ, որ լույսի հետ եմ։ Ուրեմն ժողովուրդ, նայեք, էսի եմ պատվիրել, մեկ էլ պատվիրել եմ այս սենց լույս, ինքը կարա գինն են նայեք, չգիտեմ, արծիկուլ բան, ստե երևում է, թե չէ, հեսա արծիկուլը։ Մի խոսքով ժողովուրդ, այդ երկու բանը, ձերժածելները, այսինքն ֆոտոֆոնի համար, մեկ էլ լույսս հələ չի եկել։ Բայց ոնց տեսնում եք, ստեղ եկել է մի հատ հետաքրքիր բան, այս հետաքրքիր բանը ժողովուրդ գրատախտակ է։ Թեխի եմ գրատախտակ պատվիրել, ժողովուրդ, ասեմ, որ իմ գործերը էլ ավելի պատասխանատվությամբ անեմ, որովհետև երբ որ ես հելնեմ քնիցս ու տենամ գրած, օրինակ, որ դու այսօր պետք է նկարես մի հատ վիդեո, չգիտեմ, մի հատ shorts կամ առհասարակ հելի գնա, ինչ որ իրական կյանքում գործ արա, այդ իմ համար բեսան մոտիվացիա։ Մի խոսքով գրատախտակ եմ վերցրել, էսա եկեք բացենք, տեղադրենք ու արդեն անցնենք մեր ամբողջ full, ասենց ասած, սենյակի ցուցադրմանը ու full վերսիային։ Հայ ջան, ոնց տեսնում եք, լիքը բան փոխվեց։ Ես դրեցի իմ լույսերը, միացրեցի, կստացի նաչնիկի լամպուշկեն այսօր են կառել, արդեն նաչնիկն էլ, սենց ասած, աշխատանքային վիճակում է գտնվում։ Սենյակս մի խոսքով հետաքրքիր փոխել եմ։ Հիմա նայեք, ժողովուրդ, եկավ գրատախտակը բացելու ժամանակը, unboxing ենք անում գրատախտակ, ժողովուրդ, իմ գործերի համար գրատախտակ էր պետք։ Վաու։ Էս ինչ արա։ Որսը։ Արա, բրիլոկ են տվել հետը, դզես։ Որս ար ջարդած է եկե։ Հայ ջան, ջարդած է եկե։ Դու ես լավ չի խանգարի, ոչինչ, այսքան սպասել ենք, այն որ թո մի քիչ է ճակած լինի, չնայած որ պետք չի որ вообще ճակած լինի։ Ստեղ ունենք ֆլոններ, ժողովուրդ ջան։ Կստացի, նայեք, էս ինչ ունենք, ժողովուրդ, էս ինչ է, օրս արև դզեց։ Էս ինչի համար է, բայց տենաս օպերատոր կարող է իմանաս։ Էսի ոնց որ կպցնելու համար է, կստեց ինքը մագնիս է, էլի, եմ ասենց պրոստը դնես, որովհետև թուղթը չի կպնում, այս սրանք են կպնում, так что էսի մագնիս է, լավ, օքեյ։ Էսի բրիլոկ է, ժողովուրդ, ոնց ասեցի, ստե ֆլոմ ունենք, ինչ որ QR կոդ է էսի հեչ, մեկ էլ նայեք, ժողովուրդ, ես այս գրատախտակին տվել եմ 23400 դրամ։ Անկեղծ ասած, Wildberries-ում տենց կիսատ պռատ ենք նայել ու այս մասերը չէր երևում, որովհետև մտածում էինք ցելոֆանի ճմրթվածությունն է, բայց իրականում դեֆեկտ է կարելի ասել վրեն։ դժգոհ եմ անկեղծ ասած, բայց դե գրատախտակ ա, всё же, նես չի, ես ինչ պետք է իդեալական ըլնի, չնայած երբ որ փող ես տալի, բնականաբար պետք է ակնկալես, որ իդեալական պետք է լինի, բայց գրելու համար ա, տենց շատ չենք նեղվի ու իր հուսամ ոտեր ունի, էլի հուսամ ոտերը գոնե տեղը կլինի։ Եկեք մի հատ ոտերն ամրացնենք ու տենակ արդեն կայնացրած դիրքում։ Ժողովուրդ, վերջացրեցին գրատախտակը սարքելը, ուրեմն անկեղծ ասեմ, ես ու Ջեքը մահացանք, որովհետև այս գրատախտակը մինչև հավաքեցինք, հոգիներս հելավ։ Բայց ես ուզում եմ մի հատ բացումը անենք այս գրատախտակի, ես ուզում եմ մի հատ բան գրեմ։ Մի հատ արժի նպատակ գրել, ժողովուրդ, մի հատ էլ հետաքրքիր բան, սպասեք։ Ժողովուրդ մտածում է, ասում է կարող է բան չեն ուղարկել հետը, ինչ էր անունը, ջնջելու համար, ինչ էին ասում, բարձիկ։ Բարձիկ, այո։ Մտածում էի ուղարկած չեն լինի, բայց ուղարկել են, ֆայմել են, գոնե էդի ֆայմել են։ Հա, էսի ցնդած ա լինելու, խոսքս հիշեք, էսի չի գրելու։ Բայց եկեք մի հատ գրենք։ Նայեք։ Նայեք, չի գրում։ Ժողովուրդ, գուշակեցիք սա ինչա գրված։ Եթե գուշակեցիք, հենց հիմա այս գրվածքը արեք։ Տենամ ինչքան խելացի մարդիկ կան։ Նաև ժողովուրդ ջան, սլաքը ձեզ հուշում ա, տեսեք, այստեղ ասում ա ինչ անեք, ու ովքեր արեցին, էս էլ նրանց համար։ Արա շատ լավն է, բայց արժի ստե գործես գել։ Հիմա ես էլ մի բան գրեմ, նա Հա, նկարես։ հա, давай։ Մտնայինք տենք ինչ ա ուզում գրի Ջեքը։ Նայեք, ժողովուրդ։ Ես ինչ ա գրում։ 200 000։ Հա, բայց մտոր մի հատ շատ արի, հա։ Արա երկու Չէ, 20 000 է։ Չէ, արա ճիշտ է իրար, արա։ Մի հատ եկեք էս ստուգենք, ժողովուրդ։ Դրանք լավ ա ջնջում։ Ի։ Այն Բայց ո՞ւմ չէ ինձ ճռճռում։ Էդի ֆլոմաստերի տեղն է, էլի, երևի բարձիկի։ Արի դնենք, որ չճռճռա, էլի հուսամ կօգնի։ Բայց վատ ա ջնջում։ Չնայած էլի լավ ա, էլի լավ ա, ժողովուրդ ջան, փառք Աստծո էլի լավ ա։ Մի քիչ էլ սենց ասած դզենք, էլ սենց չի ճռճռա, այս ոտերը մի քիչ պիտի ձգվի հելը։ Մի խոսքով ժողովուրդ, էս էլ եկավ ընկավ իրա տեղը, կարելի ասել, հասավ մեզ գրատախտակը։ Նաև այսպես բան ունենք, ոնց ասացի, մագնիսներ ա ինքը։ Օպա, նայեք ինչ սիրուն բաներ ունեմ, արա որ սա կարմիր, կապույտ, չեմ ասի վերջի գույնը դուք գուշակեք։ Ծիրանագույն, նա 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 անց։ Սիրուն ա, չէ՞, բայց ժողովուրդ ջան, մի խոսքով արդեն ստրիմներում կտենաք, ստրիմներիս հետևեք անպայման, կտենաք ոնց ա, ոնց չի։ Լիքը հələ էլ եմ ասում, բան կա փոխելու, ստուդիան ես պատկերացնում էի, որ հեսա ձերժածելները ստուդիանի, հենց ստուդիայի լույսը կգա, ամեն ինչ օքեյ կլինի, ավելի սենց ասած լավ ձևով, սիրուն ձևով ձեզ ցույց կտամ, պրոստը ժողովուրդ ջան, մոտավորապես մի 10 օր է հələ պետքա սպասեմ, առանց այդ այս վիդեոյի համար 12 օր ալիքում դադար ա եղել վիդեոների հետ կապված։ Մի խոսքով, եկեք սենց տեսեք, ոչինչ, շուտով, ասենց ասած, ստրիմներում այլ ավելի լավ ռեզուլտատ կտենաք։ Այս գժանոց վիդեոն եկեք ավարտին հասցնենք, կհանդիպենք արդեն ստրիմներին, կգաք, կտենաք, ընկերներս կգան, այս սենյակում արդեն առոք փառոք սենց թինգը կտան, կնստեն, ես եմ, ես եմ, բան, սենց։ Ու բացի դրանից էլ հետաքրքիր վիդեոներ եք ունենալու այս տեղից, այս տարածքից, ժողովուրդ ջան, լիքը շորցեր ու լիքը վիդեոներ, փորձարկումներ է դաժե խոստանում եմ, որ արժի անել։ Դե ինչ, ժողովուրդ ջան, չմոռանաք, բաժանորդագրվեք, դնեք ձեր լայքը, կհանդիպենք, ձեզ հետ ես էի Զապը, հաջողություն ձեզ։